շատ հումորով էր, շատ արտակարգ եւ յուրօրինակ յուրատեսակ, միայն իրեն հատուկ։ Գիտեք, այդ սերունդը ռեժիսորներին նկատի ունեմ, տեսեք, Յուրա Երզնկյան, Լարդարշան, Գրիգոր Մելիքավակյան եւ ուրիշները, բոլորը լավ ընտանիքներից էին։ Յուրա Երզնկյանը Արամայիս Երզնկյանի որդին էր, Լարդարշանը Լարդարշանի որդին էր, բոլորը Մոսկվայում եղած, սովորած, այդ դպրոց անցած, ռուսական կինոյի դպրոցը եւ հայ մնացած, դրանք բոլորը ինտելիգենտ մարդիկ էին, բարձր ինտելիգենտ։ Դա բոլորին չէր նշանակում, որ նրանք կյանքից հեռու են, կյանքի վարդույթներից եւ այլն, նրանք իսկական երևանցիներ էին, իսկական երևանցիներ, Երևանով ապրող, Երևանում մեծացած, կյանքի տղերք, կյանքի տղերք, երևանցի տղերք, նվիրված գործին, բանի մաց, հասկացող գործ, հասկացող պրոֆեսիոնալ, դրա համար էլ այդպիսի արդյունք էր լինում։ Առաջին սիրո երգից սկսած, որը միանգամից ունեցավ մեծ համբավ, ճանաչում ստացավ, որովհետև գնահատեց, սիրում է այդ ֆիլմը։ Հասկացել, իմ նախնիները բոլորը հաղպատեցի են մի քանի սերում, նշանավոր պապս, աղպատ գյուղի քահանա, շատ բազմանշանակ և դրամատիկ կենսագրությունը ապրել պապը, նա ունեցել է 4 տղա, Արամայիս, Հարություն, Համայակ և Արշավիր, և բոլորն էլ զոհ գնացին ասորում տարբեր իրավակարգից, տարբեր վարչակազմերից, և պանից մեկը, Արշավիրը, սպանվեց ցարական իրավակարգի օրեն, զոհ դարձավ այն տարիներին, Արշավիրը նոուզերիտները ոչնչացրեցին դաշնակցյան օրոք, իսկ Արավայիս և Համայակը դարձան զոհ Ստալինյան ուլտի, հետյան 36 թվին նրանք դրվակալվեցին, ապա հետո սպանվեցին։ Ապրում աշխատում արվեստում միշտ փորձում ես բերիշել անցածը, տարածը, մարդկանց, որի հետ հանդիպել ես, իսկ ես Եդի մաստով երջանք եմ, ես շատ լավ հետարկի ազնավություներ եմ կյանքում հանդիպել։ Մեծ կինոգործիչներ ասենք, Պարիս Բարնետը, Միքայել Ռոմը, Ռովեն Սիմոնովը, մտերեմ եմ մեղել, այսինքն մի տարիքով այն շատ փոքր էի, բայց պարտ է ինձ վիճակվել բարեկամություն արել Հաչանեսյան հետ, ասենք առաջվարչյան, այսինքն մարդկանց, որոնք անպայման մեծ հետք են թողել իմ կյանքում և հիմա էլ երբ արդեն ունեցել է ժամանակ փորձում եմ հուշեր գրել, հիշել այդ բոլորը, շատ ֆիլմեր եմ արել, որում ավելին քան շատ մեր այ ռեժիսորներ, որում տարբեր ֆիլմեր եղել են, վաղ ֆիլմեր, միջակ ֆիլմեր, բարդ ֆիլմեր են եղել, ամեն կարգի ֆիլմեր, բայց բոլորը դա կյանք էի վերջել և մեր կինոյի պատմություն, ասենք մեր կինոն է։